2004 թվականի հունիսի 18-ին երկրորդ անգամ մեկնեցինք Դուբայ։ Մեզ համար արդեն պարզ էր, թե ինչպես են հայկանայք հայտնվում Արաբական Միացյալ Էմիրություններում մարմնավաճառությամբ զբաղվելու համար։ Փետրվարից սկսած մեր հետաքննությունը մեծ դժվարությամբ էր առաջ գնում։ Սակայն արդեն ունեինք տրաֆիկինգի, զոհերի և ինչպես տեղացի, այսինքն արաբ, այնպես էլ հայ պարագլուխների անունները։ Մենք հանդիպել էինք մի քանի տասնյակ կանանց, որոնց հետ մեկ ժամյա զրույցի համար երբեմն ծախսում էինք $150. Արաբական Միացյալ Էմիրություններում արգելված են շատ բաներ։ Տեսախցիկով փողոցում հայտնվելն արդեն իսկ վտանգավոր է։ Տեղացիները թշնամանքով են նայում նկարահանողներին։ Մեր հիմնական նկարահանումները կատարվել են գաղտնի, որովհետև գիշերային ակումբներում, դիսկոտեկներում արգելված է նկարահանելը։ Մուտքերի մոտ անվտանգության աշխատակիցները պարտադիր հարցնում են լուսանկարչական ապարատի և տեսախցիկի առկայության մասին։ Ոչ մի վատ բան չպիտի ասվի այս երկրի մասին, սա չգրված օրենք է և այն ընդունում է ողջ աշխարը։ Այստեղի լրագրողները գիտեն ինչի մասին և ինչպես պետք է գրել։ Այստեղ անգլերենով հրապարակվող թերթերում երբևէ չես հանդիպի սպանությունների, գողությունների մասին տեղեկատվության, ամեն ինչ վերահսկվում է։ Տաքսու վարորդը շարունակում է պատասխանել մեր հարցերին։ Ամենաշատ ինֆորմացիան կարելի է ստանալ հենց վարորդներից։ Նրանք գիտեն, որտեղ են կանգնում կանայք, նրանց ճանաչում են նույնիսկ ազգություններով, ասենք, որտեղ կարելի է գտնել ռուս, չինացի, իրանցի, հայ կանանց կամ մինչև 18 տարեկան աղջիկներին։ Նրանք խորհուրդ են տալիս այցելել լավագույն գիշերային ակումբը, դիսկոտեկը։ Վարորդները պատմում են շեյխի, նրա հարազատների ապարանքների, ունեցվածքի, բիզնեսի մասին։ Մենք հայտնվում ենք Դուբայի բնակելի թաղամասերից մեկում, նախապես իմանալով, որ էժանագին հայ մարմնավաճառներն այստեղ են։ Շենքերի մուտքերի մոտ երևում են չինացի, ռուս, ուզբեկ և հայ կանայք։ Նրանք սպասում են հաճախորդներին։ Դուբայի իշխանությունները այս կանանց մասին գիտեն ամեն ինչ, որ նրանք կեղծ փաստաթղթեր ունեն, որ այստեղ են գտնվում ապորինի, սակայն նրանք սնվում են սեքսի այս մեծ շուկայում։ Հայրեք։ Հայրեք։ Ինչ եք անում ստեղ։ Ինչ մի դիաբի դարիչ։ Անդես խանումն փողանում են։ Հայրեք։ Հա։ Հայրեք։ Էժանագին այս կանանց հաճախորդները Դուբայում աշխատող պակիստանցիներն են, իրանցինները, հնդիկները եւ հարևան մուսուլմանական երկրների արաբները։ Հաճախորդները մտնում են սենյակները եւ 5-10 կամ 15 րոպե անց դուրս են գալիս։ Մարմնավաճառների մատուցած ծառայության գինը 10-15 առավելագույնը $20 է, օրվա ընթացքում հաճախորդների թիվը անցնում է մի քանի տասնյակը։ Նրանց խնդրեցինք զրուցելու համար բարձրանալ իրենց մոտ։ Մենք չենք կարող ցուցադրել այդ կանանց դեմքերը, որովհետև շատերն ամուսնացած են և ունեն երեխաներ։ Նրանց ընտանիքների հիմնական մասը չգիտի, որ իրենք Դուբայում են։ Բայց ինչի՞ եք եկել, երեխեք։ Այս բնակարանում գտնվող 6 կանանցից միայն մեկն էր Երևանից, մյուսները Հայաստանի փոքրիկ քաղաքներից են և գյուղերից։ Ձեր ինչպես է։ Աբել։ Աբել։ Մենք ներկայացանք իբրև Միացյալ Նահանգներից հանգստանալու նպատակով Դուբայ ժամանած հայեր։ Երկուսս իբրև նախկին հայաստանաբնակներ, երրորդը բնիկ ամերիկահայ։ Քիչ զրուցելուց հետո ցույց տալով 17 տարեկան մի աղջկա լուսանկար, ասացինք, որ մեր բարեկամն է և նրան ենք փնտրում։ Եթե դու ցանկանում ես այդ գործը անում ես, եթե չես ցանկանում, քեզ սպանելու իրավունքներ չունես,
Bu kadar durun bahçe sandığınız kalsın. Çöpağımı bir yer ver. Ben size de pasport çöneyi yok ettim. Aras pasportun iki karabine polis teşin mi çalışıyorsun değil mi? Bir an nakt kokunu. Kıbrel ettim ki kanlasını yesen benim lira. Biraz da gidin ota. Polisi bulmak diye sen hangisi tiga pasportu kıtlar lira zerrin ki dur tiga. Usta hayatakan ofisiyle. Kara o farkı da yedik. Voltelin ki çalkanma. Voltel ile çınavmenin. Kavan ki vizette ile çınavmenin kastı. Da ilan et sakaklar. Duşat izin var ilan lan et bari. Kavan duyran gıdnesen iki kez ekbat. Kalkçır hospası. Benim atinasım yete ki sumam ek finansakan problemlerin kulesi var ekelin Dubai kası. Çö. Ve tutaya Dubai. Ben çesek. Ama en baktın fetkere egele. Hima, bolsa sen im karşın kornelunem, voskerenelunem, tumnelunem, ternelunem, amen işte lune. Dubai? Dubai. İsterge Hayastan mi? No amen işte lune. Dubai sen istersen. Dubai sen istersen. İnz baş mek ne çıkar arası? Gides, gaz eskestes, kıpan, neskıpan, çö. Mek inki, mazer iş çöğmesinin voti materi çanır. Çişta teçe. Çişte masum. Karay anaya gitkan. Kavan mahtuzuna im kiran ustekci. İm küçük kara. Yeten ki teniz dursaykel, teyku zira hele, mele boşuna ne çıkaya ne ekberi. İm ki poğri hamı bortesa ve hep çıkık. İm ki mi organa ilek har dolar tunu peri, ilek jamba meçe. Tutanes im har dolar tas, mi şapata mi çinki koyun gara dolar çıkartsın. Eskiz bana var. Şapkızı boyran anet. 6 հոգանոց այս խմբի մեջ կային երկու կանայք, որոնց խապելով են բերել Դուբայ։ Մյուսները եկել են սեփական կամքով։ Հրաժեշտի ժամանակ կանանցից երկուսը հասցնում են պատմել, թե ինչպես են իրենց խապելով բերել Դուբայ։ Ինչպես խապեցին, աշխատանք առաջարկեցին։ Հունաստան, քեզ դուր առաջարկեցին։ Ասի վոլտարի էս, կանքի խանութի աշխատանք։ Փողոցում կանգնած կանայք չեն կարող հենց այնպես լքել իրենց կանգնելու վայրը։ Նրանց բոսը, ինչպես պատմեց կանանցից մեկը, օրը 5-6 անգամ ամենատարբեր ժամերի տաքսիով գալիս պատտվում է, տեսնելու կանայք տեղում են թե ոչ։ Կանացեք, ասեք,